Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, ապրիլի 7-ին նշանադրվել է Արմեն Պետրոսյանի, նույն ինքը Մենչի ավագ դուստրը Էլինան։ Քչերը գիտեն, որ Էլինան Միացյալ Նահանգներում բիզնես ունի։ Էլինա երիտասարդ դիզայներ է և հիմնել է իր բիզնեսը, նա ներկայացնում է Էլինա Ֆեյշնը։ Հետաքրքրական է, որ Էլինայի մոտ բոլոր պատվերները սկսում են $150 սկսած։ Էլինան հիմնականում հենց ինքն է որպես մոդել ներկայացնում իր հագուստները։ Էլինայի մոդելված հագուստները սիրով և հպարտությամբ կրում են հայերը ամեն անգամ նշելով դրա մասին, այսինքն իրենց էջերում գովազդում են Էլինային։ Նշենք, որ ավելի վաղ խոսակցություններ էին պտտվում, որ Էլինայի ընտրյալը մեծահարուստի որդի է, ինչինի պատասխան Արմեն Պետրոսյանը իր տված հարցազրույցներից մեկում հերքել է այդ լուրերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։